Նրանք մի քիչ sense կանգնեն, որ այս բաները եղան։ Չէ, Եվրոմիության բաները եղան, մի քիչ sense կանգնեն։ Հա։ Սիրելի հայրենակիցներ, դժբախտաբար Հայաստանի կառավարությունը ներկայացնող Նիկոլ Փաշինյանի ջանքերով եւ իր վարած քաղաքականության շնորհիվ վերջին ժամանակներում արևմուտքից մենք լսում ենք այս բանակցությունների խաղաղության պայմանագրի շուրջ բանակցությունների եւ Արցախի հիմնահարցի լուծման շուրջ բանակցությունների շրջանակներում լսում ենք ձևակերպումներ, որին ազգային ժողովրդական Բևեռը որպես քաղաքական ուժ հավանություն չի կարող տալ եւ այսօր մենք քանի որ Հայաստանում է գտնվում Հարավային Կովկասի հարցերով Եվրամիության հատուկ ներկայացուցիչ պարոն Տոյվո Կլաարը բանակցությունների հետագա ընթացքը այստեղ վարելու նպատակով այսօր մենք հանձնենք առել նամակ հանձնելու պարոն Կլաարին մեր մտավախությունների մասին։ Ես հիմա կհնչեցնեմ հայերեն եւ անգլերեն լեզուներով այդ նամակը։ Հարավային Կովկասի հարցերով Եվրոմիության հատուկ ներկայացուցիչ պարոն Տոյվո Կլաարին։ Հարգելի պարոն Կլաար, ազգային ժողովրդական Բևեռը բացարձակապես անընդունելի է համարում վերջին շրջանի հայ-ադրբեջանական հարաբերությունների Արցախի հիմնախնդրի լուծման առնչությամբ արևմուտքի կողմից հնչեցված մի շարք վտանգավոր մեկնաբանություններն ու այսօրվա բանակցությունների ուղղությունը։ Ստիպված ենք հիշեցնել Մինսկի խմբի համանախագահող երկրներին, ինչպես նաև Եվրոմիությանը, որ Արցախի մեր 120,000 հայրենակիցները ներկայումս ցեղասպանական էթնիկ զտման վտանգի եւ պատանդարման պայմաններում են գտնվում։ Իսկ համաձայն Ամերիկայի Միացյալ Նահանգների նախագահ Ջոզեֆ Բայդենի 2021 թվականի ապրիլի 24-ի ուղերձին ԱՄՆ-ն վերահաստատել է իր հանձնառությունը կանխարգելու հայկական ցեղասպանության երբևէ կրկնվելու որևէ փորձ։ Նշենք նաև, որ հայ ժողովուրդը չի ընդունում եւ չի կիսում Նիկոլ Փաշինյանի ու նրա կառավարության որդեգրած քաղաքականությունը Արցախի հարցի լուծման եւ խաղաղության պայմանագրի հայ-ադրբեջանական սահմանների սահմանազատման եւ սահմանագծման մասին նրանց պատկերացումները, այլ հակառակը մենք վստահ ենք, որ այս քաղաքականությունը տարածաշրջանում ոչ թե բերելու է տևական խաղաղություն եւ բարեկեցություն, այլ հղի է մոտ ապագայում նոր պատերազմով, ինչը հայ ժողովրդի եւ Հայաստանի համար կարող է լինել կործարարար եւ ցեղասպանական, հաշվի առնելով տարիներ շարունակ Ռուսաստանի կողմից Ադրբեջանին զենքի վաճառքի եւ հատկապես 2020 թվականին Արցախում ռուս-ադրբեջանական սազաձերծած 44-օրյա պատերազմից հետո խախտված ռազմական հավասարակշռության պայմաններում նախագահ Ալիևի չդադարող ռազմատենչ հայտարարությունները եւ օրըստօրե ել ավելի սաստկացող հռետորաբանությունն ու սպառնալիքները իրենց չենթարկվելու դեպքում մեկ անգամ եւս ուժի կիրառմամբ խնդիրը լուծելու եւ ռազմական միջոցով պարտադրելու իր կամքը։ Հիշենք, որ խոսքը գնում է Ալիևյան ռեժիմի մասին, որը ոչ միայն դիմեց Արցախում ուժի կիրառման ու ռազմական ագրեսիայի միջոցով հարցի վերջնական լուծման, խախտելով իր իսկ կողմից ստանձնած պարտավորությունները տրված միջազգային կառույցներին եւ մասնավորապես Մինսկի խմբին, այլ մի բռնատիրական ռեժիմի մասին, որն անգամ իր երկրում կատարել եւ շարունակում է իրականացնել բռնաճնշումներ այնտեղ ապրող էթնիկ փոքրամասնությունների հանդեպ, մարդու իրավունքների եւ ազատությունների բազմաթիվ խախտումներ, որոնց համար մեկ անգամ չէ, որ արժանացել է Եվրոպարլամենտի կողմից դատապարտող որոշումների։ Ուստի ազգային ժողովրդական Բևեռը գտնում է, որ ստեղծված իրավիճակում Արևմուտքը եւ Մինսկի խմբի համանախագահող երկրները, մասնավորապես ԱՄՆ-ն եւ Ֆրանսիան, համաձայն իրենց ստանձնած պարտավորությունների, հաշվի առնելով Արցախում հայ ժողովրդի էթնիկ զտման, հայ ժողովրդի մի հատվածին իր հայրենիքից հերթական անգամ հայրենազրկման եւ ցեղասպանման իրական վտանգը, պետք է վերահաստատեն իրենց պատրաստակամությունը հարցը լուծելու ոչ թե հօգուտ ռազմական ագրեսիայով Բաքվի պահանջների
բավարարման, այլ հայ-ադրբեջանական շփման գծում ռազմաքաղաքական միջամտություն իրականացնելով իդեմս միջազգային խաղաղապահ զորքերի տեղակայման։ Շարունակելով համոզված լինել, որ Արևմուտքի եւ Հայաստանի ռազմավարական շահերը մեր տարածաշրջանում համընկնում են եւ ենթադրում Թուրքիայի ու Ռուսաստանի ներկա ագրեսիվ ավտորիտար ռեժիմների զսպում, մենք գտնում ենք, որ առանց Հայաստանի արտաքին քաղաքականության կտրուկ շրջադարձի դեպի Արևմուտք մենք չենք կարող ապահովել ռազմաքաղաքական խախտված հավասարակշռության կայուն եւ տևական վերականգնումը։ Մենք նաև գիտակցում ենք, որ մարտավարական շահերից ելնելով Արևմուտքը փորձում է հնարավորինս անցնցում ապահովել տարածաշրջանից ռուսական զինված ուժերի դուրսբերումը, որը հնարավոր է միայն կայունության եւ խաղաղության պայմաններում, սակայն պետք է շեշտել, որ վերջինս չի կարող տեղի ունենալ հայկական ռազմավարական շահերի հաշվին։ Մեկ անգամ եւս նշենք, որ կայուն անվտանգային ճարտարապետության հաստատման անհրաժեշտ պայմանը ռազմաքաղաքական հավասարակշռության հաստատումն է, որը ցավոք բանակցությունների ներկա ընթացքը ոչ միայն չի ապահովում, այլև պայմաններ է ստեղծում գնալով խորացող անհավասարակշռության համար, որը իրապես հղի է Արցախի հայ բնակչության էթնիկ զտումով, որն իր հերթին էկզիստենցիալ հետևանքներ կունենա հայոց պետականության համար։ Շահերի վերոհիշյալ հնարավոր հակասությունը իրական հիմքեր է ստեղծում մեծ տարածաշրջանային պատերազմի բռնկման համար, ուստի միակ երաշխիքը իրատեսական քաղաքականությունն է, որը հաշվի կառներ Բաքվում հաստատված ռեժիմի բռնատիրական բնույթը եւ ավելորդ հույսեր չեր տածի, որ այն ի վիճակի կլինի ապահովել հայերի անվտանգությունը եւ իրավունքները առանց միջազգային խաղաղապահ ուժերի ներկայության։ Հարգանքներով ազգային ժողովրդական Բևեռի խորհուրդ 6 հունիսի 2023 թվական։ Ես հիմա կընթերցեմ նույն տեքստը անգլերենով, որը հետո կհանձնենք Եվրամիության ներկայացուցչին։ Տոյվո Կլաարին, designated European Union Special Representative for the South Caucasus. Dear Mr. Klar, the National Democratic Alliance finds the latest comments and interpretations by a number of Western officials concerning Armenian-Azerbaijani relations and the resolution of the Central Asia issues of Artsakh to be dangerous and counterproductive for a peaceful resolution and therefore absolutely unacceptable under the circumstances. We are obliged to remind the co-chairing countries of the Minsk Group as well as the European Union that 120,000 Armenians of Artsakh are currently hostages under siege with imminent threat of genocidal ethnic cleansing. Moreover, the threat of genocide is amplified in the backdrop of US President Joseph Biden's 2020 April 24 commemoration address, where he reaffirmed the US commitment to prevent any attempt to repeat the Armenian genocide ever again. Please note that the vast majority of the Armenian people do not accept and do not share the policy adopted by Nikol Pashinyan and his government concerning the resolution of the Artsakh issue and the ensuing peace treaty, followed by the forced demarcation and delimitation of the Armenian-Azerbaijani borders. On the contrary, we are sure that this policy of appeasement to the aggressor at all costs will not ensure lasting peace and prosperity in the region, but rather is fraught with a new war in the near future, which would be devastating to the Armenian statehood and genocidal for the Armenian people. The threat of the new war is unavoided considering the following facts. First, the aggressor Azerbaijan has not been held responsible, but rather is being rewarded for its aggression by allowing it to impose on literal terms. Second, Russia is heavily armed Azerbaijan for years and is continuing to do so, thus undermining the military balance of power between Armenia and Azerbaijan, especially after the 44-day war unleashed in Artsakh in 2020 by the Russian-Azerbaijani-Turkish alliance. Third, President Aliyev's unceasing
belligerent statements and ultimatums on a daily basis are becoming more and more intensive, where he threatens to solve the problem militarily if Armenia does not obey these demands. Considering the fact that Aliyev's regime was proven that it can resort to use of force and military aggression in order to solve the issue of Artsakh, in violation of its commitments to international structures and to the Minsk group in particular, and the fact that it is a dictatorial regime where in Azerbaijan itself it has carried out and continues to carry out repressions against the ethnic minorities living there, and the fact that it continuously carries out numerous violations of human rights and freedoms of its citizens, for which it has more than once been condemned by the European Parliament, it's a given that Aliyev will resort to use of force and military aggression once again in the near future. Accordingly, the National Democratic Alliance believes that in the current situation, the West and the co-chairing countries of the Minsk Group, in particular the USA and France, in accordance with their commitments and taking into account the imminent danger of genocidal ethnic cleansing of the Armenian people in Artsakh through depopulation for their ancestral homeland, should reaffirm their willingness to resolve the issue not in favor of satisfying Aliyev's intent of military aggression, but through military political intervention in the Armenian-Azerbaijani contact line in the form of deployment of international peacekeeping troops. National Democratic Alliance continues to believe that the strategic interests of the West and Armenia in our region coincide, especially in the containment of the current aggressive authoritarian regime of Turkey and Russia. However, we believe that without the sharp turns of Armenia's foreign policy towards the West, we cannot ensure a stable and lasting military-political balance in the region. We also realize that out of tactical interest, the West is trying to ensure a somewhat peaceful withdrawal of Russian armed forces from the region as soon as possible, which is possible only in conditions of stability and peace in the region. However, it should be emphasized that the latter cannot happen at the expense of Armenian strategic interests. Let us note once again that the necessary condition for the establishment of a stable security architecture is the establishment of a military-political balance, which unfortunately the current course of the negotiations not only don't provide, but also creates conditions for a deepening imbalance, which is really through with the fraught with the genocidal ethnic cleansing of the Armenian population of Artsakh, which in turn will have existential consequences for the Armenian statehood. The after-mentioned possible conflict of interest creates a real grounds for the outbreak of a major regional war, so the only guarantee is a realistic policy that would take into account the dictatorial nature of the regime established in Baku, which would not be able to ensure the security and rights of Armenians without the presence of international peacekeeping forces. Respectfully, Council of the National Democratic Alliance. Thank you. Շնորհակալություն, հարգելի հայրենակիցներ, այժմ մենք կփորձենք նամակը փոխանցել Եվրամիության ներկայացուցչին։ Artur,